Այսօր Golden Tulip Երևան հյուրանոցում տեղի ունեցավ առողջ սիրտ մրցանակաբաշխությունը։ Առողջ սիրտ մակնիշը կրելու իրավունքի համար պայքարել են մի շարք հայրենական արտադրողներ։ Հաղթող են ճանաչվել աշտարակ կաթ ընկերության Կովիկ ծածր յուղայնությամբ կաթնամթերքը և Բեկոն Պրոդուկտ ընկերության դոկտոր Ապրանքանիշի մսամթերքը։ Մրցանակաբաշխությունը նախաձեռնել է Հայկական բժշկական ասոցիացիան։ Դեռ 2010-ին Երևանում ասոցիացիան անցկացրել է երեխաների օրգանիզմի բնականոնաճն ապահովող սննդային գործոնների գնահատում։ Հետազոտության թիրախ են եղել 1000 դպրոցականներ։ Հայկական բժշկական ասոցիացիան պարզել է, որ երեխաների մոտ բարձր տարածում ունեն ավելցուկային քաշն ու ճարպակալումը, պատճառներից մեկը անառողջ սննդի օգտագործումն է։ Մեր առաջին քայլով մենք ուզում ենք առողջ սննդի, ուզում ենք առողջ սննդի կենսաֆիլիսոփայություն ներդնել Հայաստանում։ Ինչ ասել է առողջ սնունդ։ Եթե մենք խոսում ենք սիրտանոթային հիվանդացության նվազեցման առումով, ապա 3 կոմպոնենտի վրա մենք պետք է լուրջ ուշադրություն դարձնենք։ Դա կենթանական ճարպերի սահմանափակումն է, դա շաքարի քաղցրեղ ածխաջրերի շաքարի սահմանափակումն է եւ աղի սահմանափակումն է։ 2010-ին ասոցիացիան նախաձեռնեց առողջ սիրտ ծրագիրը, որի շրջանակներում նույնանուն պիտակ է ստանում այն սննդամթերքը, որի 100 գրամի մեջ կա ճարպի, շաքարի եւ աղի սահմանված նվազագույն նորմը չգերազանցող չափականակ։ Առողջ սիրտ մակնիշը կրելու իրավունք ստացած ընկերություններին այսօր հանձնվեցին մրցանակներ ու հավաստագրեր։ Աշտարակ կաթ ընկերության տնօրենի խոսքերով, աշտարակ կաթը միշտ եղել է առողջ սննդի եւ առողջ ապրելակերպի ջատագով։ Ապրանքանիշը օգտագործելու իրավունքը ստացել են Կովիկ ապրանքանիշով կատնամթերքի համար, որը մի քանի ամսեկան է այս ուղղությամբ, եւ շատ ուրախ ենք, որ կան էլի ընկերություններ, որոնք ուզում են էլի դիմել են ստանալու։ Պետք է ի սկզբանե մարդկանց մեջ սերմանենք այն սկզբունքը, որ առողջ սննդը օգտագործում են ոչ միայն հիվանդները, այլ առողջ մարդիկ։ Ապրանքատեսակներն անցել են հատուկ մասնագիտական հետազոտություն եւ լաբորատոր զննումներ, որոնց արդյունքները յուրաքանչյուր սպառողի համար հասանելի են 3W-SIRT-AM կայքում։